Ոնց նշեց պարոն Չելյանցը, առաջնային այն հանգամանքը հաշվի առնվեց, որ Հայաստանում մինչ այս այդքան երկար պայմանագիր ոչ մի ակումբ առաջ չէր կնքել, քանի որ իմ կարծիքով այս տարի առավել ևս մեր առաջացած մակարդակը տեսանելի բարձրացավ ու անձամբ իմ կարծիքով ժամանակն է եկել, երբ որ պետք է ակումբները ճիշտ որոշումներ կայացնեն ու վստահեն իրենց մարիչներին, ու մեկ տարով գալ գնալը կամ երկու-երեք ամսով այդ պրակտիկան համաշխարհային ասպարեզով ընդունված պրակտիկա չէ ու աշխարհը գնում է առաջ, մենք էլ, այսպես ասած, պետք է աշխարհի հետ համահունձ զարգանանք ու միանշանակ, երբ որ մարչին վստահում ես ու վստահում ես երկար ժամկետով ու գտնում ես այդ մարչին, ով կարա իրագործի քո բոլոր նպատակները, իմ կարծիքով ժամանակակից ֆուտբոլում միանշանակ պետք են այսպիսի պայմանագրեր, որպեսզի երկար աշխատեն։ Իլշադ Ֆայզուլինը աշխատում էր սկզբում ակադեմիայում, հիմա գլխավոր թիմում, հիմա 4 տարվա պայմանագիր ունի։ Արդյոք այս պայմանագիրն էլ հա ինչ որ հիմնական փոփոխություններ է ենթադրում բանանցում փիլիսոփայության տեսանկյունից կամ չգիտեմ։ Չէ, փիլիսոփայության տեսանկյունից ոչ մի բան չի ենթադրվում, ուղղակի ինչ էր շեշտը դրվել Ֆայզուլինի աշխատանքի վրա, առաջինը նրա աշխատանքը մենք գնահատում ենք բավարար, եւ երկրորդը բանանց ֆուտբոլային ակումբը ունենալով Հայաստանում ամենամեծ մանկապատ պատանական դպրոցը եւ համապատասխան մասնագետը Ֆայզուլին աշխատելով 1 տարի մոտ ակադեմիայում, նա ունի փորձ առաջին աշխատելով երեխաների հետ, այսպես ասած, երիտասարդների հետ, մեր համար նաեւ շատ կարեւոր է ունենալով ավանամեծ մանկապատանական դպրոցը Հայաստանում, որպեսզի մեր առաջի թիմում ներգրավեն հնարավորինս շատ մեր սաներից, մեր աճացրած ֆուտբոլիստերից, քանզի նպատակ չէր ունենալ այս թվով 1000 երեխաներ, ովքեր մարզվում են ամենօրյա կտրվածքով բանանցում, նպատակ չէր ունենալ այդքան երեխաներ ունենալ, եթե նրանց մենք չտեսնենք առաջի թիմում, իսկ Ֆայզուլինը լինելով ակադեմիայում, տեսնելով այդ քայլերի շարունակությունը, թե ինչպես կարող է ֆուտբոլիստը աճել ու հասնել առաջի թիմին, պատկերացնելով այդ ամբողջ կոնցեպցիան, իմ կարծիքով նույն առավելություն կլինի երկար աշխատելու դեպքում, նա հնարավորություն կունենա բաց հայտել նոր տաղանդներ, հնարավորություն տար ավելի երիտասարդներին, այդ առումով նաև ես անձամբ կարևորություն եմ տալի իր երկար մեծ համագործակցելը։